Հունվարի 21-ին ազգային ժողովում լսում ներկկազմակերպվեն գնաճի խնդիրները քննարկելու, դրանք մեղմելու հնարավորություններ գտնելու համար։ Ազգային ժողովի նիստերի դալիճում հրահվիրվում է առանձին ապրանքատեսակների գների բարձրացման պատճառները և գնաճը մեղմելու հնարավորությունները թեմայով խորհրդանական լսումներ։ Մինչ այդ ամսի 19-ին ԵԼՔ Դաշինքը կոչ է անում հանրությանը դուրս գալ բողոքի երթի։ Պարակված պաշտոնական թվերը ցույց են տալիս, որ 2017 թվականին մենք ունեցել ենք սարսափելի չափերի գնաճ, մասնավորապես կարակը թանկացել է 41%, խոզի միսը 38%, լոլիկը 31%, գարամ միսը 28%, կարտոֆիլը 28%, ձուկը 23%, տավարի միսը 17%, դիզելային վառելիքը 18%, բենզինը 18% և այլն։ Այսօր հասարակության բոլոր օղակներում ամենաքննարկվող թեման թանկացումներն են և ազգային վիճակագրական ծառայության դրանց համահարթեցման ուղղված վերլուծությունները։ 20 կարևորագույն ապրանքների իրական գնաճի և Զամբյուղում դրանց ազդեցության առումով համեմատական վերլուծություն կատարելով, տնտեսագետ Արտակ Մանուկյանը եզրակացնում է, որ գնաճը երկնիշ մեծություն ունի և առանձին կենսականորեն կարևոր ապրանքների գծով հասնում է մոտ 25%-ի։ Թանկացումների մեջ ամենախոշոր ազդեցությունը թողել են կարակն ու տավարի միսը, թե գնային և թե տեսակարարկշռի առումով, իսկ գների նվազման վրա ամենաշատ ազդել է խնձորի էժանացումը։ Իսկ ինչն է էժանացել։ Փաստորեն խնձորը նաև խառը կանաչին բավականին էժանացել է 48.5%-ով։ Եվ ինչպես տնտեսագետն է նշում, ըստեյության այնպիսի ապրանքներն են էժանացել, որոնք սպառողական Զամբյուղում որպես կյանքի որակի բարելավում կարելի է ասել էական ազդեցություն չեն թողնում։ Հնարավոր չեն, այս դեպքում նվազման մասն ենք խոսում, հա, բայց սրանց տեսակարգիշիրը, այսինքն իրանց քաշը արժեքում, հա, մոտավորապես 7.5%-ը, հա, հիմա վերադառնում ենք այն մյուս բնակավարը, ինչա աճել, հա, այս առումով տեսնում ենք, որ օրինակ էլի ամենախոշոր ազդեցությունը դա կարակի գծով է, համ գնային, համ իր տեսակարգիշի առումով, հա, ու սա արդեն ընդհանուր իր ազդեցությունը բերում է մոտավորապես 44.4%-ի։ Հիմա եթե մենք այս նույն վարժությունը 20 ապրանքների համար անում ենք, արդյունքում ուզում է 266.8%, այսինքն պատկերացրեք ավելի քան 5 անգամ, հա, կամ մոտավորապես 5 անգամ, այսպես ասած ավելի մեծ, եւ սրանց տեսակարգիշը ընդհանուր Զամբյուղում այս 14.7%, այսինքն ավելի քան կրկնակիորեն, հա, ինքը ավելի մեծ ազդեցություն ունի։ Հիմա որ Հակամթամ տնտեսագետ Վահագն Խաչատրյանն էլ անդրադարձավ հարկային նոր դրույքաչափերին, որոնք վերաբերում են ակցիզային ապրանքներին։ Սա թանկացումների բյուջեի գնահատեց։ Պատգամավորներին, երբ որ հարցերն են, խոսքը վերաբերում է հանրապետական կուսակցության, իրանք ասել են, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չի աղքատանա, իր դրականքը չի վատանա։ Սա իրականում ուզում ասեմ, ամեն ինչ պարզել, որ իսկապես մեր քաղաքացիները պետք ավելի վատ ապրեն, և մի կարևոր հանգամանք եւս, մենք ինչ ենք այսպես շատ ցավագին ընդունում և իրական տեղին է սա, որովհետև իրականում 30% պաշտոնապես կամ 29% պաշտոնապես աղքատություն ունեցող երկրում ցանկացած ապրանքատեսակի և նաև ամենօրյա օգտագործվող կամ սպառողական Զամբյուղի մեջ մտնող կամ պարենային Զամբյուղի մեջ մտնող ապրանքի գնի ցանկացած բարձրացում չի կարող ուղղակի անտեսվել։ ԵԼՔ խմբակցության պատգամավոր Գևորգ Գյորգիսյանը բյուջեի բնորոշումն այսպես ձևակերպեց. Դուք անվանեցիք այն թանկացումների բյուջե, ժամանակին մենք այն անվանեցինք սոցիալական ճգնաժամի բյուջե։ Մեր, այսպես ասած, ընդդիմախոս հանրապետական կուսակցությունները, նրանց գործընկերները, հա, կոալիցիոն ինչ են ասում, ասում են ամեն ինչ նորմալ է, մենք գիտենք, դա ներկայացրել ենք, ժողովուրդը նորմալ է սա վերաբերվում, նորմալ է սա տանելու, նրանք ըմբռնումով են մոտենում մեզ, նրանք մեզ տվել են վստահության քվեր, և մեր բոլոր կոչերին, որ դա այդպես չէ, նրանք ունեն այդ մի պատասխանը, ուր է, ժողովուրդը չի բողոքում, և հիմա մենք կոչ ենք անում ժողովրդին բողոքել, ցույց տալ, որ իրենք համաձայն չեն, իրենք պատրաստ չեն ուղղակի գլուխները կախ համակերպել այն ամենի հետ, ինչ իրենց գլխին փորձում են ջարդել։ Այսպես մի կողմից իշխանությունները խորհուրդ են տալիս հանդարտվել և սպասել գնաճի մեղմացման կառուցողական լուծումների, իսկ ընդդիմությունն էլ հորդորում է չհանդարտվել, ըմբոստանալ և դուրս գալ բողոքի երթի։ Խորհրդանական մեծամասնությունը չի գնալու զիջման, քանի դեռ տասնյակ հազարավոր քաղաքացիներ դուրս չեն եկել փողոց և իրենց պահանջը չեն ձևակերպել։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։